Սա տանց փառավորենք Տիրոջը։ Աստծո խաղաղությունը մեր վրա լինի, մեր սրտերի մեջ, որպեսզի կարողանանք մեր սրտերում պահենք իր համբերության խոսքը, որովհետև ճիշտ է, շատ անգամ դժվար է թվում իր խոսքը մեր համար, որովհետև դրա համար ասում է համբերությունն է պետք, դրա համար ասում անոր համբերության խոսքը պահենք։ Բայց Աստծուն սիրողները ունեն հաղթություն այս աշխարհում իր խոսքը պահելով։ Դրա համար Աշոտ եղբայրը որ ասեց, մեր կյանքով մենք պետք է կարողանանք փառավորենք Աստծուն, որտեղ նրա ողորմություններն են ապրեցնում մեզ։ Եվ նրա ողորմությունները մեզ տանում են, որպեսզի մենք կարողանանք մեր այս թեկուզ անարժան վիճակի մեջ կարողանանք ճանաչենք նրան հաղորդ լինելով նրա հետ։ Այո, եւ ինչպես եղբայրն ասեց, նրանք են նրան փառավորողները, ովքեր ոչ թե իրանց մարմնի ուզածն են ուզում ապրում այս երկրի վրա, այլ ապրում են հոգով։ Որովհետեւ հիշում եք, մարդը շատ կարող է պաշտամունքներից գաղափարներ ունենա, կարող է լավ իմանա Աստծո խոսքը մարդը, էդի լավ բան է, լավ բան է Աստծո խոսքը իմանալ, բայց շատ լավ է, երբ որ մարդը կարողանում է ապրել խոսքը։ Դրա համար, երբ որ Հիսուսը խոսում էր սամարացի կնոջ հետ, հիշում եք, չէ՞, սամարացի կինն էլ լավ գաղափար ուներ Աստծո խոսքից, պաշտամունքներից էր խոսում, լեռներում եղած պաշտամունքներից էր խոսում, Երուսաղեմի տաճարում եղած պաշտամունքներից էր խոսում։ Եվ Հիսուսը շատ ճշմարտությունների մասին երբ որ խոսաց, եւ մի բան էլ ասեց, Հիսուսը ասեց. «Իմացի, որ ժամանակը պիտի գա, որ Աստծուն պաշտողները», հիշում եք, չէ՞, ոնց պիտի պաշտեն Աստծուն, հոգիով ու ճշմարտությունով։ Հոգիով ու ճշմարտությունով, էսի կյանք ա, էսի կյանք ա։ Ոչ թե սարերի վրա, ոչ թե Երուսաղեմում, ասես պաշտամունքի տեղեր դրանք չեն։ Մարդիկ են ինչ որ վայրերի վրա կենտրոնանում, բայց Աստված ուզում է մեր մեջ տեսնի հոգու ու ճշմարտության պաշտամունք, հոգու ճշմարտության պաշտամունք, որտեղ գործում է իր հոգու գործը, որտեղ երևում է Քրիստոսից մեր մեջ եկած եղած կյանքը։ Սա է Աստծո համար էական։ Դրա համար, երբ որ խոսած կնոջ հետ, գիտեք ինչ, մեզ պետք է, որ մենք ականջ դնենք Աստծո խոսքին։ Մեզ պետք է, որպեսզի մեր կյանքի մեջ տեղի ունենա այս հայտնությունը։ Եթե այս հայտնությունը տեղի չունեցավ մեր կյանքի մեջ, մենք միշտ տենց ոնց որ այդ կինը ծակոտ գուբերի, ասում է, այս ժողովուրդ, ասում է, ինձ կենդանի աղբյուրից թողած, չէ, կենդանի ջրի աղբյուրից թողած, իրանց համար ինչ արեցին, ծակոտ գուբեր փորեցին, որոնք չեն կարող իրենց մեջ ջուր պարունակել։ Այսինքն, էդի պահ է, էլի, մի զբաղմունք է մարդու համար, փորի, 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 մի պահ, կարող է գտնի ինչ-որ մի բան խմելու, բայց նորից նույն ծարավն է մնալու։ Ինչպես մենք ենք եղել մեր կյանքի մեջ։ Դրա համար Աստված ուզում է, որպեսզի մենք հագեցած լինենք իրանով, որպեսզի մեր ներսը այս աշխարհի ոչ մի բանից ծարավ չլինի, որպեսզի մարմնի ոչ մի ապրելակերպին, ինչպես եղբայրն ասեց, ծարավ չլինի մեր ներսը։ Աշխարհում ինչի համար է պղծությունը գնալով զարգանում։ Դրած է, չէ՞, ասում է, պիղծերը էլ ավելի պիտի պղծվեն, սուրբերը էլ ավելի պիտի սրբվեն։ Էլ ավելի պիտի սրբվեն։ Ինչի համար։ Որովհետև այս աշխարհում մարդկանց ծարավը չի կարողանում հագենալ։ Մարդը խմում է այդ գյուղից, նորից ծարավում, նորից մի հատ ուրիշ գուբ է փնտրում, որպեսզի խմի նրանից։ Բայց Հիսուսն ասեց, որ ոչ մի աղբյուր չկա, որպեսզի ձեր ծարավը հագեցնի։ Դրա համար մարդիկ ամեն օր ուզում են զարգացնեն միջոցները իրենց ծարավը հագեցնելու։ Բայց նրանք, ովքեր իրանց ներսում գտել են կյանքի աղբյուրը, նրանք այս աշխարհի ջրերին ծարավ չեն։ Աշխարհի ջրերին։ Դրա համար Հիսուսն ասեց, այ երբ որ կիմանաս ով է քո հետ խոսողը, հասկանում եք, իմանալ քո հետ ով է խոսում, դու նրանից ջուր պիտի ուզես։ Եվ ինքը կյանքի ջուր է տալու քեզի, որ հավիտյան չծարավես։ Տերը փառաւորուի ժողովուրդ ջան։ Ինքը այո եղաւ մեզ համար եւ սրբութիւն, եւ փրկութիւն, եւ արդարութիւն, այդպես գրուած է։ Քրիստոս եղաւ մեզ համար։ Նա եղաւ մեզ համար սրբութիւն, փրկութիւն, արդարութիւն։ Նրանց համար, ովքեր սրտանց ընդունեցին նրան, ովքեր սրտանց համաձայնուեցին, որ Քրիստոս գայ իրեն կյանքի մեջ։ Ես նորից եմ ուզում ասեմ, շատ անգամ մարդիկ բավարարվում են Քրիստոսի թակոցներով, երբ որ ասում է, ես կանգնած քո սրտի դռանը թակում եմ, բայց բացող պետք է լինի դուռը, որտեղ ինքը ուզում է ներս գա, ոչ թե դրսից թակող լինի մենակ։ Ներս գա, որպեսզի մեր ծարավը հագենա, որպեսզի մեր ծարավը հագենա։ Մենք պետք է թույլ տանք, որ ինքը ներս գա։ Դրա համար այդ ճշմարտությունը Աստված հասցնում է մեզի, որ մենք կարողանանք համաձայնվենք իր հետ ապրելու, ժողովուրդ ջան։ Թե չէ, այո, պարտությունների մեջ մենք այնքան ենք հոգնելու, այնքան ենք հոգնելու, Աստված չանի հիասթափվենք։ Գոնե հիասթափվելուց էլ մեզանից հիասթափվենք։ Մարդիկ կան Աստծուց են հիասթափվում, գիտեք, չէ՞։ Մարդիկ կան Աստծուց են հիասթափվում։ Ինքը պատճառ է, որ ինքը չի կարողանում Աստծուն գտնի իր ճանապարհի մեջ, գոնե իրանից հիասթափվի, Աստծուց է հիասթափվում։ Այնքան մարդիկ կան, այնքան մարդիկ կան, ասում են, սենց եղավ, նենց եղավ, նենց եղավ, ու վերջ, տենում ես այդ մարդու հավատքի հոգևոր կյանքը վերջացել է։ Ինչի համար։ Բայց որ խոսում ես, ինքը չի հասկանում, որ ինքն է Աստծուց հեռացել։ Ուրիշների մեջ է պատճառ որոնում։ Բայց մարդը ինքն է պատճառը իր ճանապարհների մեջ, երբ որ արգելքներ կա։ Տեսեք, ժողովուրդ ջան, չի անես չի, որ արդար իր ճանապարհների մեջ չի ընկնում։ Անկումները մեզ համար են։ Մեզ համար են անկումները, որպեսզի մենք ավելի ամուր բռնվենք Քրիստոսից։ Իմաստուն է այն մարդը, երբ որ ընկնելուց հետո հաջորդ անգամ խրատ է առնում ավելի ամուր բռնվելու Աստծուց։ Դրա համար գրված է, արդարը եթե ընկնի, 7 անգամ էլ ընկնի, Տերը նրան պետք է վեր հանի։ Արդարն այն է, որ ինքը խրատ է առնում իր ճանապարհի մեջ, որ ընկավ, հաջորդ քայլին հասկանում է, որ այդ ինքը իր սխալ քայլն է եղել այդ ճանապարհի մեջ։ Ինքն է սխալ քայլել։ Հաջորդ անգամ զգուշացնում է, նայում է Տիրոջը, նայում է Տիրոջ ճանապարհին, Տիրոջ խոսքին, ինչ ուղղություն է ցույց տալիս իրան Աստված։ Իմաստուն մարդիկ դրանք են։ Եվ այդպես մարդիկ ընկնելով թեկուզ կարողանում են հասնեն, թե ամեն ինչ հարթ էր առաքյալների մոտ կամ մնացած Աստծո ժողովրդի մոտ։ Չէ, չէ։ Այնքան Աբրահամը, որ հասավ հավատքի հայր դառավ, ինչքան տարիներ, ինչ փորձությունների միջով անցավ, ինչ տկարություններ թույլ տվեց, հիշում եք, չէ՞։ Բայց Աստված նրան քայլեցրեց մինչև հավատքի հայր կոչվելու։ Մինչև վերջում նրան խոստումը երդումով ասեց։ Ուշադրություն դարձրեք, ժողովուրդ ջան։ Էսի շատ կարևոր է, որ մենք ուշադրություն դարձնենք։ Տեսեք, երբ որ Սուրբ Հոգու այդ մթնոլորտը տարածվում է, շատ անգամ երևում է, գիտեք, խոսքը ում է հասնում, ում չի հասնում։ Այսինքն, եղբայրներն են կարան վկայեն։ Երբ որ այսինքն խոսքը գնում է, շատ անգամ երևում է, ովքեր են մերժում Աստծո խոսքը, ում է հասնում Աստծո խոսքը, շատ անգամ այդ երևում է։ Դրա համար մենք ուշադրություն դարձնենք, մենք մերժողներ չլինենք Աստծո խոսքը։ Մենք շատ կարևոր է, էլի, ժողովուրդ ջան։ Դուք համաձայն եք, չէ՞, որ մենք կանգնենք այստեղ համարձակությունով խոսանք Աստծո խոսքը, չէ՞։ Էս շատ կարևոր է, էլի, ես սենց մտածում եմ, մեկ-մեկ ասում են, այնպես չէ, էլի, Աստված ջան, ասենք, մենք կաշկանդված լինենք քոնը տալու մարդկանց, մանավանդ եկեղեցու մեջ։ Մենք որ մեր ընտանիքի մեջ ենք, համարձակ մեր ընտանիքի անդամին որ մի բան ենք ունենում ասելու, համարձակ ասում ենք, չէ, գիտենք, մեր հարազատն է։ Կհասկանա, չհասկանա էլ, հետո կհասկանա։ Դրա համար էսի մեզ համարձակություն է տալիս, որովհետև մենք ամենքս Քրիստոսի անդամներն ենք և մենք իրար փոխադարձ լրացնելով մեր հավատքի միջոցով, այդ մարմնի անդամ կազմելով, շինվում ենք Քրիստոս կյանքի մեջ։ Դրա համար շատ կարևոր է, էլի, որ մենք կարողանանք լսենք Աստծո խոսքը, ոչ թե ինչպես մարդու խոսք, ինչպես Աստծո խոսք։ Նաև քննելով, այո, նաև քննելով, տեսնենք խոսքը ավետարանի խոսք է, թե չէ։ Մենք ուշադրություն դարձնենք, դրա համար ասում է, երբ որ մեկը ելնում է, թող մնացածը քննեն, քննեն։ Եթե քննեք, տեսեք ավետարանի խոսքը, բարին ամուր բռնեցեք, բարին ամուր բռնեցեք, որպեսզի կարողանաք քայլել։ Այո, ինքը եղավ մեզի զորություն մեր բոլոր տկարությունների մեջ, որպեսզի մենք գտնենք ու զորանանք նրանով։ Ես շատ ա եղել իմ կյանքի մեջ էլ, երբ որ տկարություններ ա եղել, հիասթափվել եմ, ժողովուրդ ջան, բայց փառք Աստծու, որ այդ հիասթափությունը ոչ թե եղել է Աստծուց, ես տեսել եմ, որ ես եմ պատճառը։ Իմ բոլոր տկարությունների մինչև այսօր, մինչև հիմա, երբ որ իմ կյանքում մի տկարություն, մի թերություն ա տեղի ունենում, ես եմ պատճառը։ Ես, ոչ մի մարդ պատճառ չի դրանով։ Կարող է Աստված շատ բաներ թույլ տա իմ կյանքի մեջ թեկուզ մարդկանց միջոցով, բայց ես պետք է տեսնեմ, հաստատ կանգնած եմ Քրիստոս կյանքի մեջ, թե չէ։ Եվ Աստված մեր տկարությունների մեջ է զորացնելու մեզ։ Պողոս առաքյալը հիշում եք ինչ է ասում։ Ասում է, եթե ես պարծենալու լինեմ, մենք հիշում ենք, որ Պողոս առաքյալը լիքը պարծենալու բաներ ուներ ու խոսում էր դրա մասին, բայց հետո ասում է, ինձ հարված տրվեցավ դրա համար, որպեսզի ես հանկարծ շատ բաներով չպարծենամ։ Եվ երբ որ ասում է, ես Տիրոջը խնդրեցի այդ հարվածների համար, Տերը ինձ ասեց, բավարար է քեզ իմ շնորհքը, որովհետև իմ զորությունը քո տկարության մեջ է գործում։ Այսինքն, էս ի՞նչ է նշանակում, որ մարդը հանկարծ ոչ մի բանով չպարծենա իր կյանքի մեջ։ Չպարծենա, անկախ դու ինչ հեղինակություն ես ունեցել, լավ իմանանք մենք, գրված է Աստված էս աշխարհի ում ընտրեց, անարգներին, չէ՞։ Ուրեմն մենք իմանանք, որ այս աշխարհի մեջ մենք եղել ենք ոչինչներ։ Կապ չունի մենք ինչ հեղինակություն ենք ունեցել աշխարհի մեջ, ինչ դիրք ենք ունեցել, որտեղ ենք եղել, ում հետ ենք տվել առել աշխարհում։ Այսօր մարդիկ կան մի քիչ այնց բարձր մարդկանց հետ տալի առնում են, հետո խոսալ չի նում այդ մարդկանց։ Օ, ինքը մի քիչ վերևների հետ տալի առնում է։ Իմացի, անկախ նրանից, ով ես եղել կյանքում, ինչ հեղինակություն ես ունեցել, Աստված ընտրել է աշխարհի անարգներին, տկարներին, թշվառներին, ոչինչներին, այդպես է գրված, ոչինչներին։ Ուրեմն մենք էդ ենք եղել այս կյանքի մեջ։ Մենք էդ ենք եղել այս կյանքի մեջ։ Աստված տեսել է, որ մենք էդ ենք, մեզ կանչել է, որպեսզի մի բան լինողներին պապանձեցնի։ Էսի մենք պետք է հասկանանք, մենք պետք է տեսնենք մեր ոչնչությունը, մեր տկարությունը, դրա համար ասեց իմ զորությունը կգա, այսինքն եթե կտեսնես քո ոչնչությունը, կտեսնես դու որ ոչինչ ես քեզանից ներկայացնում, այն ժամանակ իմ զորությունը քո մեջ կգործի։ Այն ժամանակ դրա համար Պողոս առաքյալը իմ շնորհքը բավարար է քեզ։ Այսինքն հասկացի, որ ես քեզ ողորմություն եմ արի, էդի քո մի բան ելնելուց չի։ Էդի քո մի բան ելնելուց չի, էդի իմ ողորմությունն է, իմ շնորհքն է, իմ շնորհքն է դա քեզ։ Քո մի բան լինելուց չի դա։ Դրա համար իր ողորմությունն է հասել քեզի ու ինձի, որ ես ճանաչեմ իմ ոչինչ լինելը, որ հասկանամ, Աստված ասել է, եթե ինքը մի բան անում է իմ համար, ուրեմն ես ոչինչ եմ եղել, ոչինչ։ Բայց այսօր, ժողովուրդ ջան, տեսեք, ես մի անգամ ես հիշում եմ, ես իմ տկարություններից ինձանից հիասթափված, մարդիկ կան, որ հիասթափվում են, ընդհանրապես պաշտամունքից, աղոթքից, կարդալուց, լրիվ դադարում են։ Մեր տունը կից գարաժ կա, ես հիշում եմ, մի օր տենց տկա հիասթափված ինձանից, իմ պարտություններից, հիշում եմ, մի օր տնից դուրս եկա, գնացի գարաժ, մութ էր, գիշեր էր, ու տենց ընկա գարաժը ծնկների վրա Աստծո առաջ, ու տենց հիասթափված խոսք էլ չեմ գտնում Աստծուն ասելու, խոսք էլ չեմ, գլուխս կախել եմ, լացում եմ իր առաջ։ Մինչև երբ պետք է ես պարտվեմ իմ եսից, իմ մեղքից, իմ ադամական բնությունից, մինչև երբ ես պիտի պարտվեմ, տես Տիրոջը մտովի գլուխս կախել եմ Տիրոջ առաջ, տեսնում եմ, որ ես ոչ մի լավ բանի ընդունակ չեմ այս կյանքի մեջ։ Եվ երբ որ այդպես գլուխս կախել էի Աստծո առաջ, ես հիշում եմ մի հատ սպիտակ լուսավոր ձեռ երկնքից իջավ, իմ հետ տենց շատ անգամ տենց բաներ չի կատարվում, տենց յուրահատուկ դեպքեր կան կյանքիս մեջ։ Հա։ Սպիտակ ձեռ, սենց բռունցք էր ինքը, երկնքից իջավ, հենց հասավ ինձ, բացվեց։ Երբ որ բացվեց այդ ձեռի մեջից, սենց արյուն սենց շփվեց իմ վրա։ Այս արյունը երբ որ շփվեց, այս գլխիցս մինչև ոտքերիս ծայրը զգացի ջերմությունը ոնց անցավ իմ միջով։ Երբ որ անցավ, սենց լրիվ թեթևացա, մխիթարվեցի և հասկացա, որ նրա արդարությունը իմ բոլոր տկարություններից ավելի վեր է։ Նրա սերը, նրա արած գործը, Բայց էս ինչպես եղբայրն ասեց, մենք պետք է հասկանանք ու ապրենք մեր կյանքի մեջ։ Մենք սա պետք է հասկանանք ու ապրենք մեր կյանքի մեջ, որ համարձակությունով մոտենանք շնորհքի աթոռին, որ չլինի մեր կյանքի մեջ անարգենք նրա շնորհքը, ժողովուրդ ջան, չլինի նրա, հասկանանք, հասկանանք, որ ինքը ընտրել է մեզի որպես ոչինչներ, որպեսզի մենք ոչինչներս նրանով կարողանանք ապրենք այս երկրի վրա որպես համ տվողներ, համ տվողներ, համ տվողներ, լույս տվողներ, որպեսզի նրա կյանքը երևա մեզանում, ոչ թե մեր կյանքը երևա մեզանում, մեր փառքը երևա։ Դրա համար Հիսուսը ասում էր, դուք ոնց կարաք ինձ հավատաք, եթե մենք հավատքից ենք խոսում, ասեց ոնց կարաք դուք հավատաք, եթե իրարից եք փառք խնդրում, չէ՞։ Եթե ես իմ կյանքում ապրում եմ իմ անձից շահը որոնելու համար, իմ ցանկությունը ապրելու համար, իմ դիրքը ցույց տալու համար, իմ փառքը ցույց տալու համար, իմ լավը լինելը մյուսից գոնե կես աստիճան բարձր լինելու համար, հավատքից իզուր եմ խոսալը։ Իզուր է հավատքից իմ խոսալը։ Դրա համար ասեց դուք չեք կարա հավատաք, դուք չեք կարա հավատաք, թեկուզ օրենքներից, լավ անենց պաշտամունքներից գաղափար ունեք, բայց դուք ոնց կարող եք ինձ հավատալ, եթե իրարից եք փառք խնդրում, որտեւ այս ճանապարհը մարդկային բոլոր փառքերի ոչնչացման, զրոյացման ճանապարհ է։ Այնտեղ չի կարա մարդկային փառք մնա։ Աստված ոչնչացնում է բոլոր մարդկային փառքերը, աշխարհի սկզբից տենց է եղել։ Ովքեր մի քիչ բարձրացել են, Աստված ոչինչ է դարձրել։ Շատ տենց օրինակներ կան, շատ տենց օրինակներ կան։ Այն մարդիկ, ովքեր իրանց մասին, տեսեք, Պետրոս Առաքյալն էլ, հիշում եք, մենք շատ անգամ տենց ենք, էլի, մի քիչ այնց, մի քիչ այնց մի քանի բան ստացվում է մեր կյանքի մեջ, մենք այտենց ենք մտածում։ Մտածում ենք, թե կարող, ոնց, մենք մի քիչ լավն ենք, էլի, մնացածից։ Դա Պետրոս Առաքյալը, երբ որ Հիսուսը ասեց, պետք է բոլորը ուրանաք ինձ, Պետրոսը ասեց, Տեր ջան, ասեց, ես որ այդ մարդը չեմ։ Ասեց, այն մնացածը կարող է, էլի, հա, այդ մյուսից, Հովհաննեսից, բանից կարող է, հավատալու է այդ բանը։ Այ Տեր ջան, հո ես այդ մարդը չեմ, ես մինչև վերջ բեռներս էլ գալու եմ քո հետևից։ Հիսուսն ասեց, Պետրոս ասեց, հալը, դեռ երեք անգամ, դեռ չխոսած, դու երեք անգամ ուրանալու ես ինձ։ Ինչ է ուզում ասել, ժողովուրդ ջան։ Դա մենք էլ շատ անգամ մեր մասին մեծ կարծիքներ ունենք, էլի, գիտենք, այնց մի քիչ կարող է մի քիչ մի բան ենք մեզանից ներկայացնել այս աշխարհի մեջ։ Ոչ։ Աստված գործը անում այնտեղ, որտեղ ոչինչն ա լինում։ Աստված մի բանի վրա, իմ արած մի բանի վրա մի բան չի կառուցում, որ ես իմ մասին մեծ կարծիք չունենամ, հետո էլ այդպես չի կառուցվելու։ Աստված մարդու ոչ մի արածի վրա ոչ մի բան չի կառուցելու։ Աստված դրա համար է ասում, մարդկանց որդիներին փոշի ա դարձնում, հիշում եք, չէ՞, խոսքերը իմ ուղտից։ Նոր դրանից հետո հետքը կանչում, ասում է, ետ դարձեք ինձի, ով մարդկանց որդիներ։ Մինչև մարդու փոշիացման պրոցեսը չկատարվի այս ճանապարհի մեջ, մարդը ճշմարիտ դարձ մարդու կյանքում տեղի չի ունենա։ Դրա համար ասում է, մարդկանց որդիներին փոշի ա դարձնում, ետքը նրանց ասում, ետ դարձեք ինձի, մարդկանց որդիներ, որ մարդու մոտ ճշմարիտ դարձ տեղի ունենա։ Թե չէ, մինչև էդ էդի դարձ չի մարդու մոտ, էդի դարձ չի։ Էդի պրոստը բան է, էլի, հենց մարդ, նա տենց բռնվելու տեղ ա գտել, բռնվել ա մի կերպ, յոլլա ա տանում, էլի, սենց ասած, յոլլա, յոլլա։ Դրա համար հանկարծ մի հատ, մի հատ հանկարծ այդ մարդու եսին, փառքին, հանկարծ մի բան կպնում ա, շքանդում ա, լրիվ աստվածպաշտություն, հոգևորություն, հավատք չկա, մեկ է տենում ես սա քանդվել ա, մեկ է տենում ես ու քանդվելուց հետո այդ մարդը եսին ուր ա գնացել, ասա այդ մարդը։ Գնում ես տենում ես այ մարդ, այդ մարդը լրիվ, լրիվ, չգիտեմ, կորել ա աշխարհի մեջ։ Դրա համար Աստված, երբ որ մի բան ա կառուցում, կառուցում ա հիմքից, իրա դրած հիմքից, մինչև վերջ, որտեղ ոչ մի մարդկային, դրա համար ինչ ասեց Տերը, ասեց, Աստված ոչ թե մարդկային ձեռագործ տաճարների մեջ ա բնակվում, որտեղ ժամանակ ա գալու, տեսնելու եք, քարը քարի վրա չի։ Աշակերտները բարձր են, չի ասում, տես, Տեր, էս ինչ շինություններ ա, էս ինչ շինություն ա, Տեր, տես, էս ինչ ճոխ շինություն ա։ Տերն ասեց, ժամանակ կգա, էդի մարդիկ են շինել։ Մարդկային ձեռագործ ա դա։ Ժամանակ ա գալու, որ քարը քարի վրա չի մնալու։ մարդկային, ես արդեն ներսի շինվածքի մասին եմ խոսում, մեր մեջ ինչ կառուցել ենք մեր եսից, մեր փառքից, մեր դիրքից, որ ուզում ենք մարդիկ տեսնեն էդի, մի քիչ բարձրանանք, էլի մի քիչ մեզանից տեսեք, էլի մի բան ենք, Աստված քանդելու է, ու մենք պետք է ուրախանանք դրա համար, որ Աստված քանդում է։ Մարդկային, եթե Աստված է քանդում։ Եթե Աստված է քանդում, մենք պետք է ուրախանանք։ Աստված քանդում է, որ կործանի։ Անես չլինի մենք հանկարծ դրանից, հանկարծ նեղվենք Աստծուց, նեղվենք մեզանից, նեղվենք մեզանից, ժողովուրդ։ Մարդու առաջին թշնամին դրա եսն ու փառքն է։ Սատանան, ուշադրություն դարձրեք։ Սատանան այդքան մեծ, ավելի մեծ թշնամի չի, որքան մարդու եսն ու փառքը իր ներսում, մարդկային Աստծուն հակառակ բնությունը։ Ասում է սատանային հակառակ կեցեք, ինքը ձեզնից կփախչի, հիշում եք, չէ՞։ Փախչի։ Սատանան կփախչի։ Այսինքն նշանակում է քեզից վախենալու է սատանան։ Հակառակ կացի նրան, ինքը քեզից, մենք սատանին դարձրել ենք, բան կա, չէ՞, տենց մի հատ անեկդոտ կա, մեր հավատացյալների մեջ շատ հետաքրքիր, տենց ասացվածքներ ա դուրս գալիս, ասում է սատանան, դուք լսել եք երևի, մի անկյունում նստած լացում ա, չէ՞, հիշում եք։ Մեկը մոտիկանում ասում է, սատանա, դու ինչ ա նստել ես, ասում է, հավատացյալներին ինչ ա, իմ վրա են գցում։ Տենց մի հատ բան կա, չգիտեմ, լսել եք թե չէ։ Բաներ կա, մեր Պավել աղբետ էր ասում, շատ մարդիկ սատանի պոչը պինդ բռնել են, սատանեն ուր է թմա հետևից քաշ են գալի, գոռում են սատանա մեզ թող, սատանա մեզ թող, բայց իրանք են բռնել են սատանի պոչից։ Այ որ դու թող սատանան, ասում է, հակառակ կացի սատանային, քեզնից փախնելու է սատանան։ Քեզնից փախնելու է, բայց մարդկային բնության մասին Աստծո խոսքը անենց ահավոր բաներ է խոսում։ Մարդը ինչքան դժվար է հաղթահարում դա մարմնավոր բնությունը, եսն ու փառքը։ Դրա համար ուշադրություն դարձնենք, ժողովուրդ ջան, ուշադրություն դարձնենք Աստծո խոսքի ճշմարտությանը։ Այսօր, այո, Աստված տալիս է մեզ, մանավանդ եթե մենք իր հետ հաղորդակից ենք, ժողովուրդ ջան, մենք պետք է համարձակությունով Աստծո ճշմարտությունը, նախանձավոր լինելով խոսենք նրա ճշմարտության մասին, որովհետև Աստված, ուզում եմ այդ հատվածը կարդամ, տեսեք, Տիմոթեոս ինչ ասում, երկրորդ Տիմոթեոս առաջինի 6-րդ խոսքից։ Ասում է, այդ պատճառով միտքդ եմ բերում, որ արծարծես Աստծո այն շնորհքը, որ քեզանում է իմ ձեռքերը քեզ վրա դնելով։ Որովհետև Աստված չտվեց մեզ երկչոտության հոգի։ Երկչոտության, այսինքն վախկոտ, էլի, վախկոտ, երկչոտ, երկմիտ, էս տատանվող։ Մեզ երկչոտության հոգի չի տվել Աստված հոգի։ Այլ ինչ։ Այլ զորության, սիրո և զգաստության։ Զորության, սիրո և զգաստության։ Ժողովուրդ ջան, մենք պետք է կաշկանդված չլինենք Աստծո ճշմարտությունը իրար։ Անկախ նրանից, ես ինչքան թերություն ունեմ իմ կյանքի մեջ, դա չի փոխում Աստծո ճշմարտությունը։ Աստծո ճշմարտությունը դա չի փոխում։ Էդի կապ չունի, ես ինչքան եմ համապատասխանում Աստծո խոսքի հետ, թե չէ, ես իրավունք չունեմ։ Աստծո խոսքը իմ տկարությունների համաձայնեցնելով, հարմարեցնելով խոսեմ։ Աստծո խոսքը միշտ ուղիղ, ճիշտ պետք է խոսվի, ուղիղ ճիշտ։ Եվ այս սրա մենք պետք է ընդունենք, ժողովուրդ ջան։ Մենք պետք է ընդունենք, շատ անգամ ասել ենք սրա մասին, որ Աստված խրատում է նրանց, ում որ սիրում է, ում որ սիրում է, սրա համար պետք է ուրախանանք։ Թեև տրտմենք, թեև տրտմենք, բայց չտրտմենք կորսվելու համար։ Այլ տրտմենք դրված է, կա նաև տրտմություն ապաշխարության համար։ Տրտմություն ապաշխար, երկու ձևի տրտմություն կա։ Մարդը տրտմում է, որ այս կյանքի շատ բաներից չի կարող օգտվել։ Էս մի անգամ մեկի հետ խոսում է, ասում է, դե ձեր, ասել է, ինչ է, ասում է, ձեր մոտ թե բան այլ էս մի ձևի, էս արգելվում է, արգելվում է, չարքյոքների մասին է խոսում։ Ինչ է, ոչ մեկին է, ոչ գնացեք ոնց ուզում են ապրեն ժողովուրդը։ Բայց Աստծո խոսքը ճշմարտություն է մնում։ Դե ասում է, էս, սենց, էսի չի կարելի, էնի չի կարելի, էնի չի կարելի, ժողովուրդ ջան։ Աստծո խոսքի մեջ մենակ չի կարելի, չի կարելի, չի կարելի, էդի գիտեք ինչ, մարմնավոր մարդու համար է, հոգևոր մարդու համար չի կարելի, մի կարելի դες բանը չկա։ Հոգևոր մարդու մեջ, երբ որ Աստծո սերմը գալիս է, ասում է, այդ սերմը, սերմը ունեցող իր մեջ, ինքը սկի չէր մտածում մեղքի մասին։ Չի մտածում, կարելի է, չի կարելի, իր մեջ բնական կյանք կա, որը տանում է իրան Քրիստոսի հետ ապրելու։ Ամեն։ Դե ասում է, Աստծո սերը, Աստծո սերը մեծ է, ես ասում եմ, հենց ցավալին են խոսում, ասում ցավալին են, որ մենք Աստծո սիրուց խոսում ենք Քրիստոսը, բայց Քրիստոսի սերը ո՞ւր տարավ Քրիստոսին։ Աստծուն գրված է, Աստծուն կերպարանքն ունենալով եւ նրա զորություն ունենալով հափշտակություն չհամարեց, Աստծուն հավասար լինելը, մարդացավ, անարգվեց, մինչեւ խաչի մահ։ Քրիստոսը, որ ինքը Աստծու կերպարանքումը լինելով, թողեց այս աշխարհը, մերժեց ամբողջովին աշխարհը, մենք Աստծո խոսքը ասում ենք ճիճու։ Չէ՞, տենց ասում, չէ՞, մարդուն հիշում եք։ Էլի ճիճուն գոնե բան է իրանից ներկայացնում։ Ստեղծագործության մեջ գրված է, բոլորին հողից ստեղծեց, մարդուն հողու փոշուց ստեղծեց, հողից էլ չստեղծեց։ Բայց մենք այսօր ինչքան մեծ կարծիք ունենք, բայց մեզ արժեք տվողը իր շունչն ու հոգին ա մեր մեջ։ Բայց մենք գիտենք, մեզանից մի բան ենք ասում եմ, Քրիստոս Աստծու կերպարանքը լինելով, կերպարանքում լինելով, հափշտակություն չհամարեց։ Ինքը մերժեց բոլոր իշխանությունները այս աշխարհի մեջ։ Բոլոր զորություններից կարար օգտվեր, բոլոր ցանկություններից կարար օգտվեր, բայց հափշտակություն չհամարեց։ Մենք մարդ ենք ելնում, ասում ենք, հես էսի ոնց կլինի, էսի թողենք, էնի թողենք, էնի թողենք, էնի թողենք։ Արմար, ոչ մեկ, ոչ մի բանով մեզի չի ստիպում։ Աստված ասում է, դնում ենք քո առաջ մահն էլ, կյանքն էլ։ Ոչ մի բանում քեզի չեմ ստիպում։ Քո առաջ եմ դնում, թե մահը, թե կյանքը, ընտրությունը քոնն է։ Այ մարդ ընտրի, որը կուզես ընտրի։ Սա Աստծո արդարությունն էր, երբ որ պարտեզի մեջ, Եդեմական պարտեզի մեջ դրեց բայ ու գիտության ծառը, սա Աստծո արդարությունը սա արեց, որ մարդը չասի, որ սատանան էլ չասի, դու մարդուն ընտրություն չես տվել։ Բա որ դու ընտրություն չես տվել, մարդը ինչ ընտրի։ Սա Աստծո արդարությունն էր, որ դրեց, որ մարդը ունենալով թեկուզ Աստծո պատկերն ու կերպարանքը, ինքը նաև տվեց, որպեսզի մարդը իր ներսում ունենա ազատ ընտրություն։ Որ մարդը ընտրի, ասեց, հանկարծ չուտես դրանից, որտեղ ուտես մահն ա գալու քո կյանքի մեջ։ Այս ընտրությունը մինչև այսօր մեր առաջ դրած է։ Մինչև այսօր մեր առաջ դրած է այս ընտրությունը, ասում ընտրությունը քոնն է։ Ոչ մի բանում, ոչ մեկ մեզ չի ստիպում, ոչ էլ Աստված է ստիպում, չի ստիպում։ Այլ ընտրություն ա դրել իմ ու քո առաջ։ Ընտրի որը կուզես, ընտրությունը իմ ու քոնն է։ Եթե մեղադրում ես այսօր, մեն եթե ես մեղադրում եմ, այսօր ինձ մեղադրեմ, ինձ։ Ինձ մեղադրեմ, իմ բոլոր տկարությունների ու թերությունների պատճառը ես եմ։ Ես եմ մեղավոր։ Մինչև ես չտեսնեմ իմ տկարությունը, իմ մեղքը, որ ես եմ ոչինչ, ես եմ պատճառը, որ իմ մոտ չի ստացվում ոչինչ։ Ճշմարիտ դարձի գալ տեղի չունենա։ Չի ունենա իմ կյանքի մեջ ճշմարիտ դարձի գալը, ինչպես անառակ որդու մոտ։ Մինչև չհասկացա, որ Աստծուց հեռու ապրելն է իր բոլոր դժբախտությունների պատճառը։ Թեկուզ ամեն բան հայրը իրան տվել էր, որ կարենար դրանցից գոնե օգտվեր, ճիշտ կյանք կառուցել իր, բայց ինքը Աստծուց հեռու, մենք Աստծուց հեռու բոլոր Աստծու տվածները վատնողներ ենք մենակ, ժողովուրդ, վատնողներ, վատնողներ։ Ու մինչև խելքի չգանք, ճշմարիտ դարձ, խելքի գալը մեկ է, որ մարդը հասկանա, որ ինքը առանց Աստծո մեռած մարդ է, մեռած, ոչինչ, ոչինչ է։ Եվ հասկանա, որ ինքը իր արժանիքներից չի, որ Աստված կանչում է իրան, իրան որդի լինելու։ Իր արժանիքներից չի։ Մեր արժանիքներից չի, Աստծո ողորմությունն է դա, բայց Աստված կանչում է, որ որդի լինենք։ Կանչում է, որպեսզի հագցնի որդու հանդերձը, որդու մատանին, որդու գոտին դնի, որպեսզի դրանից հետո մենք որդիաբար ապրենք, որդիաբար, ոչ թե նորից, առանց որ։ Դրա համար մենք ուշադրություն դարձնենք, ժողովուրդ ջան, ուշադրություն դարձնենք, ինքն է մեզ համարձակություն տալիս մոտենալու շնորհած աթոռին, որպեսզի ամենքս կարողանանք վայելենք դրան։ Թե չէ, գիտեք ինչ, շատերի համար Աստծո ճշմարտությունը էդի ցնդաբանություն է, էլի, շատերի գրված է, չէ՞, Աստծո Քրիստոսի խաչի քարոզությունը գրված է, կորսվածների համար ինչ է, հիշում եք, հիմարություն, բայց ում համար Աստծո զորություն, հավատացողների, Աստծո ժողովրդի, փրկվածների։ Փրկվածների համար Աստծո զորությունն է։ Այսօր երբ որ մարդը ճշմարիտ Աստծո խոսքը շատ մարդիկ, երբ որ լսում են, իրենց համար էսի հիմարություն է, խենթություն, գժություն, գժություն, հա, ասում ես, ես ինչ եմ խոսում սրանք։ Այտենց, տեսեք, Պողոս առաքյալի մի խոսք եմ ուզում կարդամ։ Տեսեք ինչ ասում, շատ հետաքրքիր բան է, այ, Կորինթացիս 5-րդ գլուխ 10-ից 13 խոսքերը։ Կորինթացիս 5-րդ գլուխ Երկրորդ Կորինթացիս, երկրորդ Կորինթացիս 5-րդ գլուխ 10-ից 13 խոսքերը։ Տեսեք ինչ ասում։ Որովհետև եթե գժված ենք, հետաքրքիր բան է, չէ՞, ասում։ Այսինքն, մարդիկ գժված էին համարում, գժված։ Որովհետև խոսում էին նրանց բաների մասին, որ մարդկանց խելքին մոտիկ չէր, ապրածին մոտիկ չէր, կյանքից դրի դրու բաներ էին ոնց որ թե խոսում։ Դրա համար շատերը գժվածի տեղ էին դնում Աստծո ժողովրդին։ Բայց տեսեք ինչ ասում, մի տեղ խենթացած ասում։ Որովհետև եթե գժված ենք, Աստծո համար է, եւ եթե զգաստ ենք, ձեզ համար է։ Վասն զի Քրիստոսի սերը ստիպում է մեզ, որ սա ենք մտածում, թե եթե մեկ ամենքի տեղ մեռավ, ուրեմն ամենքը մեռան, եւ ամենի համար մեռավ, որ կենդանի լինողները այլևս ոչ թե իրենց անձերի համար կենդանի լինեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ եւ հարություն առաւ։ Հիմա տեսեք, էսի մարդկանց համար գժություն է, գժություն։ Երբ որ քարոզվում էր մարդկանց, որ ապրել Քրիստոսի համար, մարդը մտածում է, ասես ինչ խենթացած բաներ են խոսում սրանք։ Ոնց։ Է բա այս կյանքը տրվել է, որ մենք մեր համար չապրենք։ Էսի գժություն էր մարդու համար։ Դրա համար ասում է, եթե սա դուք համարում եք գժված, սա Աստծո համար է, բայց եթե զգաստ ենք, սա ձեր համար է, ձեր համար։ Հիշում եք, եթե չեք հիշում, կարա կարդաք Մարկոս ավետարանի մեջ, ես բանավոր ասեմ, 3-րդ գլուխ 21 խոսքից երբ որ կարդաք, կտեսնեք, երբ որ Հիսուսը նոր էր սկսել իր գործունեությունը, իր ընտանիքի անդամներն էլ իրան խենթացածի տեղ դրին։ Եթե չեք հիշում, գնացեք կարդացեք Մարկոսի ավետարան 3-րդ գլուխ 21 խոսքից։ Ասում է, երբ որ իր ընտանիքի անդամները լսեցին Հիսուսի գործերի մասին, ասին գժված է, խենթացել է։ Ու ասում է, գնացին բռնելու, այսինքն արգելելու նրան։ Եվ դրանից հետո հաջորդում է, երբ որ Հիսուսը բազմության հետ հավաքված էր, նրա մայրն ու եղբայրները երբ որ մոտեցան եւ ուզում էին Հիսուսին տեսնեին, Հիսուսին լուր հասցրին ժողովուրդը, ասեցին՝ մայրդ ու եղբայրներդ դուրսը կանգնած, քեզ են ուզում տեսնել։ Հիսուսը հիշում եք ինչ ասեց, չէ՞։ Ասեց, նայ, նրանք են իմ մայրը եւ եղբայրները եւ քույրերը, ովքեր Աստծո կամքը կատարում են, Աստծո խոսքը լսում են եւ կատարում, եւ կատարում։ Հիմա ժողովուրդ ջան, չգիտեմ, այս աշխարհում մեզի ինչ կհամարեն, խենթացած կհամարեն, զգաստ կհամարեն, բայց մենք մեր ներսը Աստծո հետ հաշտա թե չէ։ Մենք Աստծո հետ հաղորդակցություն ունենք թե չէ, Աստծուն գտել ենք այս կյանքի մեջ թե չէ։ Մենք տեսել ենք մեր ոչնչությունը այս կյանքի մեջ թե չէ։ Թե խենթացած բաներ ենք համարում։ Թե այնց ասում ենք, այ մարդ, էսի որ դառնա։ Էսի որ դառնա, այ մարդը, ես հիշում եմ մի ժամանակ շատ տարիներ առաջ էր։ Մի հատ Հայաստանում մի հատ տենց ուրիշ վայր գնացինք, մի քիչ տենց ժամանակ պետք է այդտեղ լինեինք։ Ահա, ես հետաքրքրվեցի, որտեղ մեր եկեղեցուց կա, այդտեղ տունը պաշտամունք է լինում այնտեղ։ Ասի գնամ պաշտամունքի։ Մի հատ գյուղ էր։ Հենց գնացի մտա պաշտամունքի, ես գիտեմ, որ այդտեղ մեր ժողովուրդն են պաշտամունք անում։ Գնացի մտա պաշտամունքի, մի անգամից երևաց, որ մի բան են չի ստեղ։ Մի անգամից ստացվեց, մի անգամից երևաց։ В общем, թե մարդկանց երևույթից, թե մի խոսքով։ Մտա այնտեղ պատասխանատու եղբայրը նստած էր, դեռ ուզում էին պաշտամունքը սկսեին, ժողովուրդը նստած էին, չգիտեմ, սիրտս արդեն այրվում է։ Հիշում եք Պողոս առաքյալը ինչ ասեց։ Պողոս առաքյալը երբ որ խոսում է իր բոլոր տառապանքների, դժվար փորձերի մասին, ասում է, ով պետք է կարանա ու ես չեմ կարանա։ Ով կգայթակղի, իմ ներսս չի բորբոքվի, մի ուրիշ տեղ ասում է, իմ ներսս չի այրի։ Էսի ոչ թե ինչ որ հակառակությունից, ժողովուրդ ջան, եթե մենք Աստծո ժողովուրդ ենք, մենք մեկս մեկի համար նախանձավոր ենք, չէ՞։ Նախանձավոր ենք։ Եթե մենք այս եկեղեցու անդամ ենք, մենք ուզում ենք, որ մենք գիտենք, որ ամենքս իրար մարմնի անդամներ ենք, մարմնի անդամներ ենք, եւ ուզում ենք, ես գիտեմ, ես հավատում եմ, ես հավատում եմ, ես սենց եմ հավատում, ես սենց եմ հասկանում, որ ամենքս էլ ուզում ենք Քրիստոսի վրա պատվաստված կյանք ունեցող մարդիկ լինենք, որ մեր ներս էլ գայ այդ կյանքը։ Ես շատ եմ ուզում, որ իմ եղբայրների ու քույրերի մեջ էլ, եւ սրանում համոզված եմ, որ եղբայրներն ու քույրերն էլ ուզում են դա տեսնել ինձանում, որ հանկարծ չլինի մեր ներսում իրար նկատմամբ հակառակություն, եզր, որ չկարողանա իրար բռնի։ Եվ երբ որ մտա, մի անգամից զգացվեց, որ ինչ-որ մի բան այնտեղ տեղի ունեցել, այնտեղ մի անգամից են ժողովրդի մեջ եղբորն էլ, ասեցի, եղբայր, ինչ-որ բան ա փոխվել այստեղ։ Դե եղբայրը տենց, դեռ շատ է գնացել, բայց չգիտեմ, չէր ճանաչում ոնց որ ինձ, երևի մտածեց, ես ով է, ինչ ա եկել ասել։ Դե ասում, ինչ ա փոխվել, եղբայր։ Դե ասում, ողբեր, հենց ոնց որ, չգիտեմ, էլի, եկեղեցին ոնց որ մի բան են չի, էլի, նայել եմ, են չի, էս բաները ոնց որ տեղում չի։ Դե ասում է, եղբայր ջան, ասում է, էդի անցավ գնաց, ասում է, էդի, մի նոր բաներ, ասում է, բացվում։ Այն նոր բաներ բացվել են, ավետարանը փոխվավ, էս մի քանի տարվա մեջ այ մարդ։ Նոր բաներ բացվել են, ինչ ա, Աստծո խոսքն ասում է, իմ խոսքը մինչև վերջի ստորակետն էլ հավիտյան նույնն է։ Բոլոր ամեն ինչ անցնելու է, իմ խոսքից մի հատ նշույլ, նշանակի չի փոխվելու, չի փոխվելու։ Այ մարդ ասում են, ոնց ավետարանը փոխվավ, ինչ որ թազա բան է, բացվել, ախպերս էլ մտածա, տեսնենք էլ ինչ թազա բան է բացվել։ Ավետարանը միշտ սենց ա գրված, սենց ա գրված, սենց ա գրված, չի, հա, ախպերս էդի եկեղեցում էր գրված, էսի կորինթացիներին էր գրված, էս նրանը ասում եմ, ուրեմն լավ, հայերի մասին բան չկա գրված, ինձ ասում եմ։ Երևի մեզ ոչ բան, եթե ուտենք, խմենք, քեֆ անենք, վաղը մեռնել կա։ Հայերի մասին բան չկա, չէ՞, ախպերս գրած։ Բայց ասում եմ, ավետարանը ում մասին ա, ում մասին ա։ Մենակ կորինթացիների, եփեսացիների, հա, պողոսացիների համար ա ավետարանը մենակ։ Հա, որ իրանց եկեղեցիների անուններն ա գրված են, դե հայերի մասին բան չկա գրված, լավ ենք պրծել ենք երևի, հա։ Ժողովուրդ, տեսեք, մարդու մոլորությունը ինչ աստիճանի ա հասնում։ Աստծո խոսքը վերաբերվում ա ինձ առաջին հերթին, ինձ ա վերաբերվում։ Համաձայն եմ այդ խոսքի հետ ես, թե չէ։ Թե իմ ներսը հակառակություն կա նրա հետ։ Եթե ես Աստծո խոսքին հակառակ եմ կենում, Աստծո ճշմարտությանը հակառակ եմ կենում, ուրեմն ես Աստծուն եմ հակառակ։ Աստծուն եմ հակառակ։ Ես ոչինչ լինելով համարձակություն ունեմ Աստծուն հակառակ եմ։ Էլի իմ գործն ա։ Այ մարդ, գնա ոնց ուզում ես ապրի, ոնց ուզում ես ապրի, բայց ստությունը ճշմարտության հետ հանկարծ չհամեմատես։ Մի համեմատի ստությունը ճշմարտության հետ։ Սատանայի ամբողջ նպատակը այն ա եղել, որ ճշմարտության մեջ ստություն մտցնի։ Ստությունը Աստծո խոսքի հետ էր սատանան մտցնում, երբ որ Հիսուսի հետ խոսում էր։ Հիսուսը տենում էր, չէ՞, այնտեղ են խոսքերի հետևում ինչ ա թաքնված։ Ասում էր, դու ասում ես գրված է, բայց ես քեզ մի հատ դարձյալ գրվածի մասին ասեմ։ Դարձյալ գրված, որ քո հետ որ դու ասում ես, էսի գրված է, դու դրա տակ բան ես թաքցրել, բայց այն մյուս գրվածը ասում է սենց, որ չի հակառակում Աստծո ճշմարտությանը։ Թե չէ, ասենք, դրա համար մեզ պետք է, ժողովուրդ ջան, մենք արթուն լինենք, մանավանդ այս վերջի օրերում արթուն լինենք, որպեսզի կարողանանք նրա հետ, կարողանանք հաղթություն ունենանք։ Նրա մեզ հաղթություն տվող Աստծո ճշմարտությունն է, ժողովուրդ։ Մեզ հաղթություն տվող Աստծո ճշմարտությունն է։ Եթե մենք ճշմարտությունը ամուր չբռնենք, մենք չենք կարող։ Դե մարդիկ խոսում են ազատությունների մասին, բայց ճշմարտությունից հեռու են։ Հիսուսն ասեց, ճշմարտությունն է ձեզ ազատ անելու, չէ՞, հիշում եք։ Ասեց, իմ խոսքն է ճշմարտությունը, եւ դուք ազատ կլինեք այն ժամանակ, երբ որ այս ճշմարտությունը ձեր մեջ կլինի։ Հիմա եթե ես ճշմարտությունից հեռու եմ, մնում։ Ինչ ազատության մասին է, այսօր սա աշխարհը ազատություն է քարոզում։ Բայց ճշմարտություն, տեսնում ես, նշույլը չկա ճշմարտության։ Բայց Հիսուսն ասեց ճշմարիտ ազատությունը նրա մեջ է, երբ որ ճշմարտությունն է գործում քեզանում։ Ճշմարտությունը։ Եվ Հիսուսն ասեց. «Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը»։ Չկա ուրիշ ճանապարհ, կան շատ հորինված ճանապարհներ, բայց ուրիշ ճանապարհ չկա, մենակ Հիսուսն է։ Չկա ուրիշ ճշմարտություն, թեկուզ այսօր ճշմարտությունների անունների տակ շատ բաներ սենց սվաղում անցնում են, բայց ուրիշ ճշմարտություն չկա։ Մենակ ճշմարտությունը Քրիստոսն է, իր խոսքը, իր ավետարանը, որի համաձայն պետք է դատվի բոլոր աշխարհը։ Եվ միակ ճանապարհը, չէ, եւ կյանք, եւ այս ճանապարհն ու ճշմարտությունն են տանում մեզ այդ կյանքին հասնելու։ Եթե մեր կյանքում այս ճանապարհը, այս ճշմարտությունը չկա, կարող են սարքած բաներ մեր կյանքի մեջ, սարքած, կարկտած, հասկանում եք։ Մենք շատ անգամ սիրում ենք մեր կյանքի մեջ բաներ կարկտել, բայց Հիսուսն ասեց, այդ որ կարկատաններ անում եք ձեր կյանքի մեջ, էս էլ պաշտամունքի ձև է, գիտեք, կարկատան անելը պաշտամունքի ձև է։ Հիշում եք, Հիսուսի հանդերձը գրված էսի խորհուրդ ունի, որ ամբողջական էր եւ չպատրվեց նրա։ Չի կարելի պատրել այդ հանդերձը, որը Քրիստոս տվել է մեզ հագնելու համար, բայց մենք կարկտաններ ենք սիրում անենք։ Երկու բան կպցնենք իրար մեր հանդերձին, ասում է, հին հանդերձի վրա նոր կարկտան չի լինի անել, չէ՞, ավելի գեշ առնելու դա։ Հիմա մենք այս նոր բաներ, մի քանի նոր բաներ ենք բեկալա մեր հանդերձին կարկտան ենք անում, մեր հանդերձին, մերը չհանած։ Մենք չենք ուզում մերը հանենք, նորը հագնենք։ Ուզում ենք կարկտան անենք։ Հիսուսն ասեց, ավելի գեշ ա լինելու, գեշ, ավելի գեշ ա լինելու։ Հին հանդերձի վրա նոր կարկտան չի կարելի անել։ Այդ պատրվածքը ավելի գեշ ա երևալու։ Դրա համար մենք հաստատ մնանք Աստծո խոսքի մեջ։ Տեսնենք Տիրոջ ճշմարտությունը ինչ ա ասում մեզ այս կյանքի մեջ, անկախ նրանից, ժողովուրդ, նորից եմ ասում, մեր արդարությունը, մեր զորությունը, մեր սրբությունը նա է այս կյանքի մեջ։ Նրանից ա մեր բոլոր սրբությունները, մեր արդարությունները։ Եվ նրա ճշմարտությունով մենք համարձակություն ունենք կանգնելու շնորհած աթոռի առաջ։ Եվ էսի տանում ա մեզի, որպեսզի մենք ապրենք նրա կամքը այս երկրի վրա։ Որպեսզի հանկարծ, ես մի հատված կարդամ։ Նայեք ինչ ասում։ Եփեսացիս 4-րդ գլուխ 11-14 խոսքը։ Եփեսացիս 4-րդ գլուխ 11-ից 14 խոսքերը։ Տեսեք ինչ աստիճաններ ա դրել, ինչ գործիքներ ա դրել Աստված եկեղեցու մեջ, որ եկեղեցին կարողանա շինվի, կարողանա ճիշտ շինություն ստանա եկեղեցին։ Եվ տեսեք ինչ ասում, ասում է, եւ նա մի քանիսին տվավ առաքյալներ լինելու, մի քանիսին մարգարեներ, մի քանիսին ավետարանիչներ, մի քանիսին հովիվներ եւ վարդապետներ։ Ինչի համար, տեսեք, սուրբերի կատարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար։ Տեսեք, Աստված ինչ գործիքներ ա դրել եկեղեցու մեջ, ինչի համար, որ եկեղեցին սուրբ լինի։ Ամեն։ Որ իր գործը առաջ գնա, որ իր հոգին այդ գործը առաջ տանի։ Մենք պետք է սա թույլ տանք մեր կյանքի մեջ, մեր կյանքի մեջ։ Քրիստոսի մարմնի շինության համար, մինչև որ ամենքս հասնենք հաւատքի եւ Աստծո որդին ճանչնալու միությանը, որ ամենքս մեկ լինենք նրա ճանաչելու մեջ, մեկ մտքի, մեկ հոգու, մեկ գաղափարի։ Տեսեք ինչ ասում։ Եւ կատարյալ մարդ լինենք Քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Ամեն։ Որ հասնենք։ Էսի ուզում ասի հնարավոր է, էլի։ Աստված կարող է հենսի անի մեր կյանքի մեջ, որպեսզի հասցնի Քրիստոսի հասակի չափին։ Ուզում ասի, սա կարա, էսի մենք ենք ընդունում մեր մեջ կամ մերժում։ Սա մենք պետք է ընդունենք կամ մերժենք մեր կյանքի մեջ։ Խոսքն ասում է, առաքյալն ասում է, որ սա Աստված այս գործը անում է, որպեսզի հասցնի այդ չափին։ Հասակի չափով, որ այլևս երեխա չլինենք։ Տեսեք, տեղեր կա, ասում է, երեխա մի լինեք, չէ՞, ասում է։ Չարի անելու մեջ երեխա մի լինեք, ասում է։ Էլ երեխա, տեսեք, ասում է, երեխա եղեք, ներեցեք։ Ասում է, շատ տեղերում ասում է, երեխաների պես եղեք, չէ՞։ Երեխաների պես եղեք։ Բայց հետաքրքիր է, աստեղ ասում է, որպեսզի երեխա չլինեք։ Ինչի համար երեխա չլինեք։ Տեսեք ինչ ասում։ Որպեսզի երեխա չլինեք, երերված, այսինքն սենց տարուբերված, էլի, տատանված վարդապետության ամեն քամուց, մարդկանց խաբեությունով, որ մոլորեցնեն խաբեբայության խորամանկությունով։ Սրա համար ասում, հանկարծ դուք երեխա չլինեք։ Տեսեք, տեղեր ասում է, երեխայի պես պետք է լինեք, որ մտնեք երկնքի արքայություն, չէ՞։ Տենց է։ Բայց հետաքրքիր է, հանկարծ ասում է, այս հարցում երեխա չլինեք։ Երեխա չլինեք։ Ինչի համար, որ վարդապետության տարբեր քամիներից, այսօր ինչքան վարդապետական քամիներ կա, չէ՞։ Գալիս աջից, ձախից խփում են, ասում, հանկարծ երեխա չլինես այդ հարցում։ Դու հստակ իմանաս Քրիստոսի վարդապետությունը որն է, Ավետարանի խոսքը քեզ ուր է տանում։ Դե չէ, այսօր այնքան քամիներ, վարդապետական քամիներ կան, մարդկանց գրված է, խաբեությունով, մարդկանց խաբեությունով, ոնց որ սատանեն էր, Աստծո խոսքեր ասում, տակից իրան ուզում էր սղացնել, մտցնել, ասենց մի արանք իրան ուզում էր օգտագործել։ Դրա համար ասում է, այս հարցում հանկարծ երեխա չլինեք, որ տատանված լինեք վարդապետության տարբեր հովերեն, վարդապետության տարբեր հովերեն։ Երբ մի տեղ ասում է, վերջին օրերը զգուշ եղեք, ծաղր անող մարդիկ պիտի գան։ Էսի խոսում է, գիտեք, էլի ինչ որ պաշտամունք ունեցող մարդկանց մասին, որ իրենց ցանկությունների համեմատ մի տեղ գրված է, որ պիտի լինեն մարդիկ ավելի ցանկասեր, քան աստվածասեր, այսինքն իմանալու են Աստծու կամքի մասին, բայց իրենց ցանկությունները ավելի շատ են սիրելու, դրա համար է Հիսուսն ասում, չեք կարա, փարիսեցիներն էլ գիտեին, չեք կարա ինձ հավատալ, որտեղ իրարից եք փառք որոնում։ Իսկ եւ ասում է, ծաղր անող մարդիկ, այդ ծաղրանքը ո՞րն ա լինելու, հենց այդ ա լինելու։ Դա որ ասելու են, այդ ծաղրը դուն ասելու են, էս որ դառնա, էս դուք, էս ինչ ավետարան էիք, ավետարան եք, հա, մի թազա բաներ Աստված բացել է, նոր, նոր։ Իմ ականջով եմ լսել, տենց էր ասում այդ եղբայրը։ Խմբի պատասխանատու եղբայրը, ասում է, հա, մի գիտես, նոր բաներ ա բացվել մեր, Աստված նոր բաներ ա բացվել։ Դա ասում է, դե, էդի իրանց էր վերաբերվում։ Մենք սիրում ենք ասենք, էդի մեզ չի վերաբերվում, էդի իրանց ա վերաբերվում։ Էսի ծաղր ա Աստծո խոսքին, ժողովուրդ։ Աստծո կամքի սա ծաղր ա, Աստծո խոսքը երբեք չի փոխվում։ Նույնն ա, երեկ, այսօր եւ հավիտյան։ Դրա համար, ժողովուրդ ջան, պինդ բռնվենք։ Այո, ունենք տկարություններ։ Աստծերը եղել ա մեզ համար արդարություն։ Մեր Տերը եղել ա մեզ համար սրբություն։ Նրա ողորմություններն են մեզ, որ բերել են իրան հանդիպելու։ Եվ Տերը ուզում ա, որ մենք, այո, ինքը ուզում ա, որ մենք հանդիպենք իրան, որ տեսնենք իրա գործը, ճանաչենք իրան ու իրա գործը, ու ապրենք նրա հետ, որպես մեր հայր, որպես հարազատի, ոչ թե օտարի, օտարի։ Այնքան ա, որ փակոց տեսենք, ուրախանանք, ասենք, բավարար ա մեզի։ Մեր սրտի մեջ մեր ուզածը անենք, բայց ինքը ուզում ա գա մեր մեջ, որպեսզի այդ տաճարի մեջի առևտուրը, որ մենք շինել ենք, սարքի աղոթքի տունը, որտեղ դա աղոթքի տան համար ա նախատեսված, աղոթքի տան։ Տիրոջ անունը փառավորի, ամեն։ Աղոթենք, Տերը հաստատի մեզ իր խոսքի, իր զորության։